Բարի երեկո, եթերում է մարդկային գործոն։ Այսօր կփորձեմ սկսել մեր դասականներից մեկի խոսքերով։ Ամենաջերմ եւ ամենակեղծ ազգասերները շփոթում էին ազգը կրոնի հետ եւ կրոնը եկեղեցու հետ։ Եվ եկեղեցուց բաժանված անդամների վրա նայում էին որպես հեթանոսների վրա եւ նրանց այլևս հայ չէին համարում։ Հայեր համարվում էին նրանք միայն, որ պատկանում են լուսավորչական եկեղեցուն, սակայն այդ դրությունը երկար տևել չէր կարող։ Անկարելի էր, որ հայ ազգը պատկաներ միայն մեկ եկեղեցուն։ Սա 19-րդ դարի մեծագույն եւ մեծանուն հրապարակախոս ֆիլիսոփա գրողներից մեկի Ժաֆու խոսքերն էին։ Իհարկե, այսօր մենք քննարկելու ենք մի շատ իրարամերժ հակասական երևույթ, որը կոչվում է մարդու խոսք, մարդու կարծիք, որովհետև այդ կարծիքը այս կամ այն կերպ կարող է ընկալվել սխալ կամ գուցե ներկայացվել սխալ։ Այսօր խոսելու ենք Մայրաթուր Սուրբ Էջմիածին թանգարանների եւ արխիվի տնօրեն Տեր Ասողիկ Քահանա Կարապետյանի ամիսներ առաջ հնչեցրած արտահայտության մասին, երբ նա խոսքը բերում եմ հիմա անմիջապես այդ հատվածից, երբ նա ասաց, որ աթեիստը այո, չի կարող համարվել հայ։ Այս թեման ենք քննարկելու եւ փորձելու ենք հասկանալ, թե որ կոնտեքստում եւ ինչպես է Տեր Ասողիկը սա արտահայտել եւ արդյոք չի խեղաթյուրվում նրա խոսքը այս կամ այն կերպ մեկնաբանելով։ Ասում եմ բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Առաջարկում միանգամից հրավիրել մեր հյուրերին Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետի դասախոս Վարդան Խաչատրյանին առաջին հերթին։ Շնորհակալություն գալու համար, պարոն Խաչատրյան, եւ նախքան իմ հարցը տալը եւ հարցին պատասխանելը նայենք այդ հատվածը, որի մասին պետք է այսօր խոսենք։ Գնացեք պատմությունը ուսումնասիրեք եւ տեսեք հայ առաքելական եկեղեցուց դուրս կրոնական որևէ համայնք այսօր համարում են, որ հայ աթեիստ կամ կաթոլիկ հայ չի։ Ոչ, հայ չէ։ Սա այն կտորն էր, որը ինտերնետում ցանկացած պարագային բերում է անմիջապես, բայց ամբողջական տարբերակը շատ դժվար է գտնել։ Չեմ ասում, որ չկա, բայց քչերն են գտնում եւ նայում այդ կոնտեքստի մեջ։ Ձեր տեսակետը այս հարցի վերաբերյալ։ Գիտեք, իհարկե պետք է ասեմ, որ մենք աղճատեցինք ֆրագմենտար է մեր մոտեցումը հիմա, քանի որ դա ընդամենը մի շատ փոքրիկ հատված է եւ այս առումով, եթե աղճատենք կամայական տեքստից, կարելի է հանել այնպիսի հատվածներ, որոնք մարդասիրական տեքստը մարդասիրական կդարձնեն։ Ուղղակի նշեմ, որ հա, իսկապես այլահեղական է մի քիչ արտահայտությունը, որ աթեիստը հայ չէ, ես հասկանում եմ, թե ասենք եկեղեցին ինչու է այդպիսի, այսպես ասենք, ավելի սուր վերաբերմունք որդեգրում հարցի կապակցությամբ, որովհետև այսպեսի պատմությունը մեր այդպիսին է, էլի, որ երբ որ մենք բյուզանդական կայսրության հենքն ենք կազմել հայերը, հայկական զորամիավորումները եւ այլն, այդ ժամանակ ուղղափառ հայերի թիվը եղել է ահավոր շատ։ Բայց ուրեն այդ ուղղափառ հայերը։ Լեհաստանում, Հունգարիայում տեղի ունեցել խորը ասիմիլյացիա։ Այս հայկական հատվածները, որոնք փոխել են իրենց դավանանքը, նրանք աստիճանաբար վերացել են։ Եվ հակառակը իսլամական օրինակ աշխարհում, որտեղ մենք հակադրված ենք եւ փաստորեն քրիստոնեից զանգվածը այդպիսի դավանափոխական ավանդույթներ չունի, մեր զանգվածը պաշտպանված է, չնայած հիմա վտանգված է վերջին իրադարձությունների հետ կապված, բայց այսպիսի զգայուն վերաբերմունքը հասկանալի է եկեղեցու կողմից։ Պարոն Խաչատրյան, որքան որ ես առիթ է լինում նստեմ դասերի, լսեմ լեկցիաներ կամ վարպետության դասեր շատ կայացած դասախոսների կողմից, միշտ քննարկվում է հայի իդենտիֆիկացման հարցը, հա։ Ինչով, ինչպես է նույնանում աշխարհում հայը, ինչպես է նրան իդենտիֆիկացնում եւ ինչով։ Գիտեք, սա բավականին վիճարկելի հարց է, որովհետեւ տարբեր մոդելներ գոյություն ունեն, սկսած նրանից, որ լեզվական պատկանելություն, տարածքային ամբողջականություն, շուկայական շահերով փոխբաղդատված, զանգված, վերջացրած նրանով, որ հայ է նա, ով համարում է իրեն հայ։ Բայց այստեղ մենք պետք է ասենք, որ գիտական մոտեցման միջին մակարդակում էլ անգամ չենք, որովհետև լինելու դեպքում մենք պետք է խոսենք հայկական արխետիպերից, այսինքն որոնք են այն առանցքները, որոնց վրա կանգնած է հայկական պատկերացվող հոգեբանությունը, որի վրա խարսխված է հասարակական գիտակցությունը, այս դեպքում միայն պարզություն հնարավոր կլինի մտցնել այդպես։ Կարող ենք ասել մի քանի այդպիսի հատկանիշ։ Կրթության հանդեպ վերաբերմունքը օրինակ միանշանակ ապագա սերունդի հանդեպ վերաբերմունքի առանձնահատկությունները նորից միանշանակ լեզվի հանդեպ որոշակի վերաբերմունքը որպես այդպեսին այսպես կարելի է շարունակել, բայց ես գտնում եմ, որ դա շատ ավելի մանրամասն գիտական հետազոտության արդյունք է։ Կարող ենք կրոնը համարել իդենտիֆիկացիայի մի միջոց։ Անշուշտ, եթե մենք խոսում ենք ազգային արժեքների ավանդական ընթացքից, որը եկել հասել է մինչև մեր օրերը, առանց հայ առաքելական եկեղեցու դա դժվար պատկերացնելի մի երևույթ է։ Այսինքն, եթե հայ առաքելական եկեղեցին չկա, հետևաբար ինչն է բերել մեզ հասցրել, այս դեպքում մենք կանգնում ենք 1001 խնդիրների առաջ։ Հայ առաքելական եկեղեցին այստեղ առանցքային դերակատարություն է ունեցել, հատկապես քանի որ պետություն որպես այդպես շատ երկար ժամանակ, շուրջ 100 եւ ավել տարի մենք չենք ունեցել եւ հայ առաքելական եկեղեցին կատարել է։ Շնորհակալ եմ անչափ, պարոն Խաչատրյան, ճիշտ է խտացված, բայց լավ ճիշտ ներկայացման համար թույլ տվեք ներկայացնել մեր այստեղ ներկա գտնվող հյուրերին։ Երևանի Պետական համալսարանի Աստվածաբանության ֆակուլտետի մագիստրոս, PR-ի զարգացման հայկական կենտրոնի ղեկավար Հայկ Կիրակոսյան, բարի երեկո։ Այս կողմում գրականագետ հեռուստատեսային խմբագիր Գևորգ Էմինտերյանը, բարի երեկո, և նեյրովիրաբույժ բժշկական գիտությունների թեկնածու Նիկոլայ Խաչատրյանը, բարի երեկո։ Պարոն Խաչատրյան, ինչպես եք նայում այն փաստին, պարոն Խաչատրյանի նշած վերոհիշյալ փաստին, որ հայ առաքելական եկեղեցին ազգապահպանության գործում մեծ հիմք է ունեցել, և եթե չլիներ, գուցե մենք չկարողանայինք պահպանել մեր ինքնությունը։ Այն, որ մեծ դեր է ունեցել մեր եկեղեցին մեր ազգապահպանության գործում, դա փաստ է, դա անհերքելի է։ Մյուս կողմից ես այս տեսանյութը դիտելուց իմ մոտ հարցակեց, որ կուզենայի խնդրել պատասխանել պարոն Խաչատրյանին։ Ինչ եք կարծում, եթե այն պարավակարում այն թուրքը, որը խփեց հային, գա եւ ընդունի հայ առաքելական եկեղեցի կրոնը, նա հայ է։ Կարելի ավելի սրել էլ հարցը, ասել որ ասենք Աֆրիկայից բերում ենք 3 աֆրոամերիկացի, որոնք ընդունում են քրիստոնեությունը եւ նրանց ասենք մկրտում ենք հայ եկեղեցով, նրանք հայ դառնում են թե չէ։ Մենք պատահական չասեցինք, որ հայ ասածը մեկ առանցքի վրա չի, որ կանգնած է։ Այսինքն այստեղ դավանական կողմնորոշումը նշանակություն ունեցող է։ Բայց մնացած ամեն ինչը, ինչի մասին մենք խոսեցինք, լեզվական պատկանելությունը, սերունդների հանդեպ վերաբերմունքը, որով արմատապես տարբեր ենք, հավատացնում եմ ձեզ, էլի, այն ինչը որ նշեցինք, այս միագումարի մեջ մենք կարող ենք ուրվագծել հայը։ Ասել, որ ասենք այդ թուրքին բերել և այդպիսի ուրվագից ստեղծել, դա ուղղակի անհնարին է։ Եթե թուրքին հանենք, թողնենք ռուսին, ինչ կապ ունի, չէ որ կրոնը չի որոշում նրա ազգությունը, բայց մենք իհարկե կհասնենք դեռ Տերասողիկե ինքնուրույն կասի բոլոր հարցերի պատասխանները, մինչև այդ ուզում հարցնել։ Նիկոլայ Վլադիմիրիչ, դուք հավատացյալ եք, որևէ կերպի եկեղեցու, որևէ բանի հավատում եք։ Ներեցեք հարցիս համար, եթե անկորեկտ է։ Ես կարող է շատ զարմանալի հնչել, նույնիսկ աթեիստ չեմ։ Այսինքն, աթեիստը նա է, որը դնում է հարց, կա Աստված, թե չէ, կա Հոգի, թե չէ, այն աշխարհը կա, թե չէ, ես նման հարցեր անգամ չեմ դնում, դա ինձ համար Արիկնազի հեքիաթի նման մի հեքիաթ է։ Գիտեք ինչ, եթե կրոնի համար, նու քրիստոնեության համար, ընդհանրապես կրոնի և մամեդականության համար առաջին մեղքը, ամենամեծ մեղքը որն է, որի համար արտաքսվեցին դրախտից, գիտելիքը։ Եթե ինձ համար, իմ ամբողջ կյանքի մաստեղ, գիտելիքը չի էլի, իմ ասնությունը կարող ենք ասել, բայց աստծու կամքին դեմ գնալն է մեղքը։ Բայց աստծու կամքի գիտելիքն արգելելն էր տվյալ դեպքում։ Այս դեպքում ընդամենը անվստահություններ որոշման նկատմամբ, բայց մենք հոգևորական չենք, հոգևորականը կտա բոլոր սպառիչացել։ Ես աթեիստից մի բան եմ կողմում, մի քանի տարի առաջ Հռոմում, երբ որ անցանք մենք Հռոմի Պապի թանգարանով, և վերջում էլ Սեքստինյան կապելայում հանգստացանք, հոգնել էինք արդեն, հոգնած դուրս եկանք և մեր աչկերի առաջ, մեր հայերի աչկերի առաջ պարզվեց մի քանդակ, մի արձան և ոնց որ մի հրաշք էր դա մեզ համար, շուր էի գալիս, որ մարդ գտնեմ, ասեմ, գիտեք ես ա, մեր Գրիգոր Լուսավորչի արձաններ են դեղ, ես հայ եմ, բա մենք ինք այնենց մեծ ոգևորություն էր, որ էլ դուսուս։ Ես ոնց կարող եմ ասել, եթե ես հայ առաքելական եկեղեցու դավանորդ չեմ կամ այլ ես հայ չեմ։ Իսկ եթե գիտեք պարոն Խաչատրյան, ես իհարկե ներողություն եմ խնդրում, հարգելով և ձեր տարիքը և ձեր ավանդը, մի քիչ ինքները ձեզ հենց նոր հակասեցիք, որովհետև Գրիգոր Լուսավորիչը չի եղել պարզապես գործիչ, նա եղել է կոնկրետ գործիչ, և դուք հպարտացել եք կոնկրետ գործչի հիշողությամբ, փաստով և պատմական ակնարկով, ծափարենք, ծափարենք։ Շնորհակալություն։ Լավ, նախքան բոլորիդ խոսք տրամադրելը թույլ տվեք հրավիրել մեր հաջորդ հյուրին, աշխատավորների շահերի պաշտպանության շարժում հասարակական կազմակերպության ղեկավար հրապարակախոս Կարեն Թումանյանին։ Համեցեք։ Նախասեմ, որ ես ինքս հայրենական եկեղեցու ակտիվ հետևորդ եմ։ Իմ հարցը գիտեք ո՞րն է, իր համար այդ բառերը ասելուց, ես հասկանում եմ ինքը դա ասել է կոնտեքստի մեջ, առանձնացրել են այդ բառը, ստացվել է ասենց մեծ աղմուկ, բայց ամեն դեպքում այդ արտահայտությունը անելուց, ինքը իրեն հարց տալիս է, վերջ-վերջո ազգի շահն է կարևոր, թե եկեղեցու հազար ներողություն ամբիցիաները, ինչ եք ուզում ասել, որ Միասնիկյանը, Շաումյանը, դրանք հայեր չեն եղել։ Պարոն Թումանյան, մեծ խելք չունեմ, բայց ուզում եմ հիշեցնել, որ դուք խոսում եք խորհրդային մտածողության և տարիների մասին։ Ոչ, հիմա ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Խոսքը ստեղ այն բանի մասին, նույնիսկ Վազգեն Առաջինը, որ իմ համար կուռք է հանդիսանում։ Վազգեն Առաջինը ինքը մտածում էր ոնց աներ, որ այդ բռնի ուժով կրոնացված հայերի սերունդներին բերեր առաքելական դաշտ, այլոց թե քննադատել նրանց։ Մի բան հարցնեմ, դուք ինքներդ հենց նոր նշեցիք, որ հայ առաքելական եկեղեցու ակտիվ հետևորդներից եք։ Արդյոք չափազանց դեմոկրատ վերաբերմունքը մեր եկեղեցու երբեմն չի բերում այնպիսի պտուղներ, որոնք են այսօրվա հազար մասի տարանջատված կրոնական մտածողությունը։ Ես ինքս զզվելով աղանդավորներից մի բան կարող եմ ասել, որ Տեր Ասողիկի նման հայտարարությունը նրանց ավելի ուժեղացնում է։ Մենք հասկանանք, թե ինչ նկատի ուներ այդ ենթատեքստի տակ Տեր Ասողիկը, հետաքրքիր է լսել նախ մեր կոլեգաներին, Գևորգ։ Սա իրականում ցույց է տալիս, որ այդ հայ ասվածը մենք դեռևս փնտրում ենք։ Այսինքն կա ինչ-որ էթնիկական խումբ, կա ինչ-որ, չգիտեմ, գանգի ձև, կա ինչ-որ ողնաշարի չափ երկարություն եւ այլն։ Բայց դա ժողովուրդն է, այդ ազգը, որը պետք է ինչ-որ հոգևոր հիմքի վրա լինի, մենք դա դեռ փնտրում ենք, որովհետև մենք հիմա մի մասը տարածքային ընդհանրություն չունենք, կրոնական ընդհանրություն չունենք, լեզվական ընդհանրություն չունենք, դա դեռևս փնտրման փուլում է, սա հույս է տալիս, որ մենք սա կգտնենք եւ ավելի այսպես ուժեղ կհամախմբենք։ Ըստ էության մենք հիմա խոսում ենք ոչնչի մասին, որտեղ եթե մենք չենք ձևակերպում, թե ով է հայը, ինչ խոսանք, որ հայը այսպես գեղեցիկա, լավն է, միավորում։ Ի տարբերություն ձեր ասացի, որ խոսում ենք ոչինչի մասին, ես ուզում եմ նշել իմ նաև որպես հաղորդավարի դիրքորոշումն առաջին հերթին սա է։ Եթե ասվում է մի բան, ապա բարի եղեք ամբողջական կոնտեքստի մեջ դա դրեք, վերագրեք, բարձրաձայնեք, բացեք փակագծերը, որպեսզի հասկանալի լինի առանց կասկածների այս կամ այն կողմ։ Դրել են մի արտահայտությունը եւ ամեն կերպ անգամ ավետարանից հանած արտահայտությունը, մենք քիչ առաջ էլ խոսում ենք, կարելի է վերցնել եւ դարձնել նոր աղանդի մեծ սյուն։ Ինչպես և արվում է հիմնականում։ Ազնջան, բայց այս քննարկումը ցույց է տալիս իրականում, որ մարդիկ շատ սուր են ընկալում հայ ասվածը։ Շնորհակալություն, իսկ ամենամեծ շնորհակալությունը նախքան Կարճատև դադարեցնել, ուզում եմ ասել մեր հաջորդ հյուրին, որը կհայտնվի այստեղ մի քանի րոպեից, Կարճատև դադար։ Տեր Ասողիկ, մի բան եմ ուզում հարցնել, այստեղ անգամ այն գրավոր նյութերը, որոնք ես փնտրում էի, պրպտում էի, գտնում էի, միտեղ տեսա անգամ գրած էր, որ դուք ասել եք հայ կաթոլիկն ու հայ աթեիստը հայ չեն։ Ես ինչ-որ ասել եմ, իմ ասացից մեկ նշանախեց իսկ նահանջ չեմ ապրում։ Ինձ համար խորհուրդ է, երբ որ հայ մարդը կարող է իր ընտանիքին, իր հարազատներին ավելի շատ Դարվինի տեսությունից բխեցնել, որ կապիկից են առաջացել, քան արարչական տեսությունից։ Եվ հիմա եթե մեկը դանակը դնի իմ կոկորդին եւ ասի պիտի ուրանաս քո քրիստոնեական հավատքի իբրև ճշմարտություն, ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Ես երբեք չեմ ուրանա իմ հավատքը։ Վստահ աչքերս կփակեմ, որ դրանից հետո կա հավիտենական կյանքը։ Մարդկային գործոնն այսօր շատ նուրբ սայրի վրա գտնվող մի թեմա է քննարկում, սակայն նախքան մեր հյուրերին հրավիրելը ուզում եմ ընթերցել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աչապահյանի հարցազրույցներից մեկում տրված այս հարցի վերաբերյալ իր տեսակետը, դիրքորոշումը։ Հայ առաքելական եկեղեցին հայ ինքնության 80%-ն է կազմում, եթե ոչ ավելին։ Որևիցե մեկը, ով ուրանում է այդ 80%-ը, որքանով կարող է հայ նկատվել։ Եթե Էջմիածինն ու Գեղարդը իմ ինքնության մի մասը չեն կազմում, եթե Նարեկացին իմ ինքնության մի մասը չի կազմում, եթե Կոմիտասի պատարակի երկեցողությունից ես չեմ փշաքաղվում, արդյոք ես հայ եմ։ Ուրեմն ես մեծագույն կասկած ունեմ որևէ նման հայի ինքնության վերաբերյալ, ով ժառանգը չէ հայ առաքելական եկեղեցու ժառանգության։ Սա շատ պարզ է, բայց դա նշանակում է ոչ թե օտարել, հեռացնել, մերժել, այլ սովորեցնել, դաստիարակել, լուսավորել եւ վերադարձնել հայ լիարժեք ինքնության։ Ինչպես նշեցի, սա Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աչապահյանի տեսակետն էր, որը ցավոք Հայաստանում չէր, այլապես նա նույնպես կլիներ մեր քննարկմանը։ Սրա վերաբերյալ ինչ կասեք, Հայկ։ Թեպետ ես էլ պարոն Խաչատրյանի հետ համաձայնվելով ընդունում եմ, որ մի փոքր սուր է ասվածը, բայց գերազանցապես համամիտ եմ ասվածի հետ, որովհետև աթեիստ, անհավատ կամ անաստված հայը, ի դեպ ասենք թուրքերը մեզ անվանում են անհավատներ, դա բավական է, որ մենք մեզ այդպեսին չհամարենք, հայ լինելու նույն հիմնական առանցքային սյուներից մեկն է, այսինքն հավատացող հայ է, թե չէ, հələ կրոնը մի կողմ թողնելով։ Ինձ համար խորթ է, երբ որ հայ մարդը կարող է իր ընտանիքին, իր հարազատներին ավելի շատ Դարվինի տեսությունից բխեցնել, որ կապիկից են առաջացել, քան արարչական տեսությունից, որ անգամ նախաքրիստոնեական շրջանում ուղեկցել է մեզ։ Կան ազգեր, որոնց համար Աստծուն հավատալը դա ազգային էության ամենաառանցքային բաղադրիչներից մեկն է։ Քիչ են այդպիսի ազգերը, շատերը երկուսին կմտաբերեն, դրանցից առաջինը հենց հայերն են, բայց այդպիսին են։ Ինչու է այդպես լինում, որովհետև ամբողջ մի պատմություն ցույց է տալիս, որ ուղղակիորեն այդ ժողովուրդը իր ճանապարհը կապել է Աստծու հետ։ Շնորհակալություն, որպեսզի քննարկումը իսկապես դառնա լիարժեք, թույլ տվեք վերջապես հրավիրել մեր այսօրվա շատ կարևոր ութանկյուրին, ինչու որովհետև իսկապես մենք շատ ենք ուզում, որ նա այսօր ներկա լիներ, որպեսզի իր խոսքով ասեր, ինչ է ասել, ինչ է ուզում ասել եւ իսկապես հասկանանք ինչի մասին է խոսքը։ Հրավիրենք այստեղ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի թանգարանների եւ արխիվի տնօրեն Տեր Ասողիկ Քահանա Կարապետյանին։ Շնորհակալություն Տեր Ասողիկ։ Ցանկացած կարծիք եւ տեսակետ, որը հնչում է, միշտ ունենում է եւ բացասական եւ դրական արձագանք։ Այս անգամ մենք որևէ մարդկային գործոնը, թե մեր հյուրերը որևէ մեկ խնդիր չուներ, հա, տարատեսակ շոուների կազմակերպելու արդյունքում ինչ որ վարկանիշ ձեռք բերել, այլ մեր միակ ցանկությունն էր հասկանալ ինչ է տեղի ունեցել։ Ձեր թույլտվությամբ եւս մեկ անգամ դիտենք այդ կարճ կտորը, որը կտրած է մեծ հաղորդումից։ Դիտենք, որպեսզի դրա հետ կապված արդեն հարցը ես տամ, համեցեք։ Գնացեք պատմությունը ուսումնասիրեք եւ տեսեք հայ առաքելական եկեղեցուց դուրս կրոնական որևէ համայնք կրոնական որևէ համայնք գոյատևել է թե չի գոյատևել, ոչ, հայ չէ։ Շնորհակալություն։ Ես օրինակ առավել անդրադարձա այն մասին, որ դուք ասում եք առանց կրոնական հստակ ձևակերպման մտածողություն ունեցող որևէ հայկական համայնք չի գոյատևել։ Ես այդքանն էի հասկանում եւ ընդհանրապես տակից կողքից սպրտեց այդ ոչ հայ չեն։ Հիմա դիտելով ինտերնետում ինչ է տեղի ունենում, Տեր Ասողիկ, ես նկատեցի, որ ինչ որ միակողմանի քննադատություն է գնում։ Խնդրում եմ ասեք ինչ կոնտեքստում եք ասել եւ արդյոք ինչ է կատարվում եւ ինչու 6 ամիս առաջ տեղի ունեցած հարցազրույցը չգիտես ինչու հենց այս պահին որոշեցին այդպես պասիվ ատոմային ռումբի պես ակտիվացնել։ Բնականաբար ես մարգարետ չեմ եւ չեմ կարող գուշակել թե ինչու հենց հիմա, բայց միանշանակ կարող եմ ասել, որ ազնիվ նպատակ չէր հետապնդում այդ արտահայտությունը այդպես շրջանառության մեջ դնել։ Տեր Ասողիկ, մի բան եմ ուզում հարցնել, այստեղ անգամ այն գրավոր նյութերը, որոնք ես փնտրում էի, պրպտում էի, գտնում էի, միտեղ տեսա անգամ գրած էր, որ դուք ասել եք հայ կաթոլիկն ու հայ աթեիստը հայ չեն։ Ես ուզում եմ, խնդրում եմ, եկեք խոսենք խոսքի խեղաթյուրման մասին, որովհետև աթեիստ, հեթանոս, կաթոլիկ լրիվ տարբեր հասկացողություններ են։ Ես ինչ որ ասել եմ, իմ ասացից մեկ նշանախեցիսկ նահանջ չեմ ապրում, որովհետև ես ունեմ իմ այդ ասույթի խորը հիմնավորումը։ Եթե մարդիկ ասույթին ականջ են դնում, բայց անտեսում են այդ հիմնավորումը, ուրեմն իրենք իրենց հոգում ազնիվ չեն։ Կաթոլիկը հնչել է։ Կաթոլիկ, ինչպես ինքներդ նկատեցիք, այդպիսի բան չի հնչել։ Բայց այդ արտահայտությունից հետո մեկ ուրիշ կարևոր միտք է հնչել, որին ուշադրություն չդարձրեցին, որ ասվում է պետք է վերադառնա իր ինքնությանը։ Ես երբ որ ասում եմ այս անձը հայ չէ, եւ սա ասում եմ իմ քահանայական իշխանության, որ ի վերուստ է ինձ տրված, ոմանք կարող են ընդունել, ոմանք կարող են չընդունել, բայց ես ձեռնադրությամբ եմ քահանա դարձել։ Մարդը ինձ չի կոչել ծառայության, մարդը ինձ չի կոչել հայապահպանության, ինձ իմ եկեղեցին է կոչել հայապահպանության, իմ հավատացյալ ժողովուրդն է կոչել, եւ ես այսօր չեմ մկրտում այլ կենսաբանական ծագում ունեցող անձնավորությանը, ես մկրտում եմ հայի արյուն ունեցող անձնավորությանը, որովհետև իմ առաքելությունը դիտում եմ հայի փրկությունը, իմ առաքելությունը դիտում եմ հայկականության պահպանությունը, եւ ուզում եմ փաստել մի կարևոր ճշմարտություն. Ոչ հեռավոր անցյալում խորհրդային Հայաստանում երկու անգամ երջանկահիշատակ Վազգեն առաջին վեհապար հայրապետին դիմեցին ոչ ծագումով հայեր հայ առաքելական եկեղեցու հետևորդը դառնալու։ Եվ վեհապար հայրապետը իրեն հատուկ իմաստությամբ այդ մերժումը նրբորեն մերժեց, ասելով, որ հայ առաքելական եկեղեցու առաքելությունը հոգեփրկչական կայանում է հայ ժողովրդի ծոցում։ Մենք հայ ժողովրդին ենք առաջնորդում դեպի երկնքի արքայություն։ Մենք ուրիշ ժողովուրդներին քրիստոնեության խոսքը կարող են քարոզել, բայց հայի ազգային հավաքականության մեջ ընդունել չենք կարող, որովհետև դրա համար կան պատճառներ։ Եթե տղամարդը ամուսնացել է ոչ հայ առաքելական եկեղեցու հետևորդի հետ, ենթադրենք կաթոլիկ եկեղեցու հետևորդի հետ, մենք այդ պարագային խիստ վերապահ մոտեցում ենք ցուցաբերում։ Եթե այդ անձը քրիստոնյա է եւ իր ազատ կամքով իրեն համար կնության է ընտրել ոչ դավանանքով առաքելական եկեղեցու հետևորդի, հայ առաքելական եկեղեցին օրհնում է այդ ամուսնությունը, իսեր այն անձի, ով պատկանում է այդ եկեղեցուն։ Շնորհակալություն։ Մենք օրհնում ենք, բայց օրհնության ժամանակ նաև հորդորում ենք, որ զավակներին մեծացնի իբրև հայ, որովհետև զավակը իր արյան կանչով ունի նաև հայկական ծագում։ Եվ այդ արյան կանչը նրան պիտի առաջնորդի նաև իր ծնողներից մեկի հոգևոր ազգային ընտանիքը։ Շնորհակալություն, պարոն Թումանյան, ասեք, պարոն Թումանյանը հայ առաքելական եկեղեցու հետևորդ է, թեև կարծում է, որ սուրը եղել արտահայտություն է։ Ուրեմն ես մի հատ հարցով, եթե կարելի է ձեզ դիմեմ, օրինակ հիմա կասեք, բայց դե ինչ կապ ունի իմ ասածից, սակայն լավ գիտակցելով, որ ենթատեքստում դա էլ կարող է հնչել։ Երբ որ դուք ասում եք աթեիստ կամ չգիտեմ ով, այսինքն հարցադրումը նենց եք դնում, որ հայը, լիարժեք հայը, դա հայ առաքելական եկեղեցու հետևորդն է, ես էլ եմ համաձայն։ Համաձայն եմ լիովին ձեր հետ, բայց այդ դեպքում մի բան հարցեմ, աթեիստ ինչ եք համարում հայ, իսկ երկիրը անրեսուզ երկրի թալանչիների հայ համարում եք, սովի և անբժշկության պայմաններում, 100 հազարավոր մարդկանց ես երևի կրկնվում են, որոնք կիսասով վիճակում են, որոնք ճարայացել արտագաղթում են, որոնք այրոպորտում, որոնց երեխաները լացում են, այդ մարդկանց թալանողներ են հայ համարում եք, թե չէ։ Տեսեք, հայի ծագման տարբեր և ինքնության տարբեր ընկալումներ կան։ Մեկ իրեն կարող է հայ է համարում զուտ կենսաբանական իր ծագումի նկատի ունենալով։ Բայց ես հային հայ եմ համարում հետևյալ բաղադրիչների ամբողջության իրավիճակում։ Կենսաբանական ծագում, հայրենիք, լեզու, հավատք, մշակույթ։ Եթե այս հիմնասյուներից գեթ մեկը բացակայեց, հայի ինքնության լիարժեքություն գոյություն չունի։ Բա աթեիստի դեպքում կենսաբանական ծագումով այա, այսինքն ինքները ձեզ հակասում կենսաբանական ծագումով։ Կենսաբանական ծագումով որևէ մեկը կարող է որևէ ազգի հետևորդ լինել, բայց եթե այդ հետևորդը ուրանում է ազգի հայրենիքը, ուրանում է ազգի լեզուն, ուրանում է ազգի հավատքը, ուրանում է ազգի մշակույթը, կենսաբանական ծագումը դեռ բավարար չէ իրեն լիարժեք հայ համարելու։ Եվ եթե ես այնտեղ հնչեցրեցի հայ աթեիստը հայ չէ, ես հենց դա ի նկատի ունեի, որովհետև նա նահանջ էր ապրել իր ինքնության ամբողջությունից։ Եթե ես ինձ հայ եմ համարում և չեմ ընդունում իմ մշակույթը, եթե ես ինձ հայ եմ համարում և չեմ հնչեցնում իմ մայրենի լեզուն, եթե ես ինձ հայ եմ համարում և արգահատում եմ իմ հայրենիքը, ես բնականաբար լիարժեք հայ չեմ կարող։ Այսինքն ձեզ ստացվում է, որ աթեիստը, որը չի հաճախում եկեղեցի, նա հայ չի, բայց նույն թալանչին, որը գալիս է եկեղեցի, ու սենց ձևական թե ինչ առումներով նա հայ է։ Հիմա տեսեք, թալանչիի եւ աթեիստի միջև կա տարբերություն։ Թալանչին բարոյական առումով է խեղված։ Նա բարոյական առումով կատարյալ ինքնություն չունի։ Աթեիստն էլ որոշակի կերպով է իր ինքնությունից նահանջ ապրած։ Ես երկուսին չեմ կարող նույն հարթության վրա դնել։ Բայց ես երկուսի հավատքը կշռող դատողը չեմ։ Ես գործերից կարող եմ մարդուն ասել դու արդար ես, դու մեղավոր ես։ Եվ այդ արդարի եւ մեղավորի իշխանությունը ի տարբերություն հրապարակախոսական որոշ կարծիքների ինձ տրված է իբրև քահանա։ Ոմանք ասում են դու դատավոր ես, այո, ես դատավոր չեմ, բայց ես իմ հավատքի մեջ Աստծո խոսքով կշռողն եմ։ Սա ուզում են ընդունեն, ուզում են չընդունեն, սա ճշմարտություն է։ Եվ ես հային, լիարժեք հային, այլ պատկերացում ամբեմ ընդունում։ Եվ եթե դուք ասում եք, ոմանք անարդար են վարվում իրենց երկրում, իրենց հասարակության մեջ, բնականաբար ես իբրև հոգևորական դատապարտում եմ դա։ Եվ ես կոչ եմ անում բոլորին, լինեն իշխանություն, լինեն ընդդիմություն, չգիտեմ ուրիշ ինչ որակավորում իրենց ուզում են տան, պարտավոր են այս սրբազան երկրին լիարժեք տեր լինել եւ այս երկիրը շենացնել եւ այս երկրի դեմքը, դիմագիծը այս արևի ներքո ճշմարտորեն եւ անաղարտորեն պահպանել։ Շնորհակալություն անչափ, բոլորս ունենք խոսքի ազատություն, բայց ստացվում է այնպես, որ հոգեվոր աշխարհի ներկայացուցիչները այս կամ այն կերպով կարծես փորձում ենք նրան ճնշելով զրկել իրենց խոսքի ազատությունից, անկախ նրանից մենք դրա հետ համակարծիք ենք թե ոչ։ Կարճատև դադարից հետո մենք կշարունակենք, եթերում է Մարդկային գործոնը։ Եվ հիմա եթե մեկը դանակը դնի իմ կոկորդին եւ ասի պիտի ուրանաս քո քրիստոնեական հավատքի իբրև ճշմարտություն, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես երբեք չեմ ուրանա իմ հավատքը, վստահ աչքերս կփակեմ, որ դրանից հետո կա հավիտենական կյանք։ Ինչ է Գալիլեին հրաժարվել տալ օրինակ։ Անձնական թշնամանքա Հռոմի Պապի հետ։ Անձնական Գալիլեը գրել է գործ, որի մեջ ներկայացրել է Հռոմի Պապին կեղծ անվան, որով կարելի էր բայց ճանաչել, որ ինքն է տխմարի դերում։ Ցեղասպանությունից հետո առնակամ եղած ժողովուրդը կանգնում է Սարդարաբատում եւ թուրքական կազմավորված բանակին ջախջախում է։ Մարդկային գործոնն այսօր անդրադառնում է շատ կարևոր, ցավոտ եւ իրար ամերժ տեսակետներ ունեցող մի թեմայի եւ ես անչափ ուրախ եմ, որ Տերասողիկ այսօր անձամբ մեկնաբանում է բոլոր բաց թողնված մասերը։ Հայկ, բան ունեիք ավելացնելու համեծեք։ Ճիշտ ասած, ձեր ասածից, որ դուք ասում եք թալանչի էսպես այնպես այցելում է եկեղեցի, եկեղեցի այցելելը դեռ աստվածահավատ լինելու կամ աստվածավախ լինելու բնավ գրավականը չի։ Եվ այդ թալանչիներն ու աթեիստներին տարանջատելն էլ այդքան տեղին չի կարծում եմ, որովհետև թալանչու համար աթեիստ լինելը հատկապես նախապայման է, որտեղ աստվածավախ կամ աստվածահավատ մարդը չի կարող թալանչի լինել, այդտեղ մեծ հակասություն կա։ Եվ Տերասողիկի ասած, որ աթեիստները հայ չեն, մենք կարող ենք հասկանալ, որ անհավատը կամ աստվածավախ, այսինքն անհավատը, անաստվածը, մենք այդպիսի թեւառ խոսք ունենք, Ենքան ասեցինք այդ բանն արդեն երևի մարդիկ էլ սկսեցին մտածել, որ հա հենց այդպես, հա, բայց աստվածամերժը չի կարող լինել։ Չէ, հիմա մարդը կարող է աստվածամերժ լինել եւ լինել խիստ բարոյական, չէ՞, այդպես էլ հնարավոր է։ Հա, բայց խիստ բարոյականը դեռ բավարար չի։ Մենք էլ ծայրահեղությունների մեջ ենք։ Բայց Խաչատրյան, մի բան հարցնեմ, իսկ ինչու են մերժում Աստծու գոյությունը, որովհետեւ դիտականն չի ապացուցում։ Դա մոտավորապես հավատի պես մի բան է։ Այսինքն, եթե մենք հավատում ենք, որ կա Աստված, Աստվածորդի, որ կա փրկությունը, այլ հավատում է, որ Աստված չկա։ Հավատում է, ապացուցել ի վիճակի չի։ Միևնույն ժամանակ ասում է, որ ինքը հենվում է գիտության վրա, մոռանալով, որ գիտությունը երբեք բնության բազմազանությունը ի վիճակի չի սպառել։ Այսինքն, պատասխան տալ գիտությունը, որը մշտնջենական, հավերժական, բացարձակ ճշմարտություն կլինի, այդպիսի բաներ գոյություն չունեն։ Գիտեք, մի առիթով ես մի չեմ ասի ինչ հոգևորականից, լսեցի, որ ավելի լավ է ոչինչ որ աթեիստ են, դա էլ է հավատքի մի ձև, որովհետև ուրեմն կա Աստված, եթե նրանք որոշում են մերժել, թեև դրա իրավունքը որպես այդպիսին չունեն, սա արդեն զավեշտի է հասնում։ Պարոն Խաչատրյան, ասեք։ Նախ կուզենայի ասել ինչու պետք է մտածող մարդը ինչ որ մեկի հետևից գնա եւ ինչ որ կամ աստծու կամ աթեիստի ինչ որ մի բան ուզենա ապացուցել, երբ որ դրա կարիքը չունի։ Երբ որ դուք մաթեմատիկական բանաձև եք լուծում, ինչու եք ուզում ապացուցել։ Ես դա մտածում եմ, մաթեմատիկական խնդիր լուծելը դա մտածելու process է, ես ինչի պետք է մտածեմ այդ թեմայով, երբ որ հազար ու մի թեմաներ կան, մարդկային խնդիրներ եւ այլն։ Հարցը գիտեք ինչումն է։ Արտահայտությունը, որ թույլ է տվել վերաբերում է հայ բառին։ Ես շատ ուրախ եմ, սա գիտեք, էստի ոսկե հատիկն է էստի, որ հայ հասկացողությունը մեր ազգի մեջ, դա շատ վսեմ բարձր, չասենք սուրբ բառը, այսինք հայ լինելը, դա սրբություն է, եւ ամեն մարդ իրեն հայ պատկերացնում է իր ձևով։ Ես հայ մտածող եմ, անձնագրով, ծնողներով, բոլորով ամեն ինչով հայ եմ, Ղարաբաղյան կռիվների ժամանակ ես եղել եմ տեղում Ղարաբաղ, Ստեփանակերտ, վիրահատել են բազմաթիվ բան, այնտեղ մենք չէինք մտածում, Աստվածն է մեզ օգնելու, հեսա խնդիր կար, լուծում էինք խնդիրներ։ Դա է մեր խնդիրը, ոչ թե այսօր նստենք բանավիճենք, ինչու են գիտեմ հայ կանոն եկեղեցու ինչ որ կանոնների մեջ կա, որ հայ է նա, ով բան դավանում է հայ եսի միշտ, այնց մի բան կա, կներեք, ես չեմ խորանում, որովհետև այդ այնքան գործ ու բան կա անելու, քան թե նստեք թե գիտեք։ Պարոն Խաչատրյան, իսկ հաշվի առեք այն բոլոր 4 կամ 5 կոմպոնենտները, որոնց մասին խոսում էր Տեր Ասողիկը։ Ենթադրենք դուք ձեր եւ հայրենասիրական եւ բարոյական գործունեությամբ եւ նաեւ ձեր ապրելակերպով Գիտեք ինչ, նախ լեզուն, ինչպես տեսնում եք, լեզուն հայկական է, գեները ասենք, որ ամեն ինչը հայ է, խոսելը, թեկուզ ամուսնական ծեսերն է, մյուսը, բոլորը մենք կատարում ենք, բայց այդվում նաև մեկ-մեկ գնում ենք, մեր պարտքն ենք տալիս, մոմ ենք վառում, մեկ-մեկ, ոչ բան, իդեպ գնում ասում եմ պարտքս տալիս եմ, թողում գնում, խնդիր չկա։ Ընդ որում եկեղեցուն, գիտեք ինչն է եկեղեցուն ձգող, ես միգուցե խոսեմ որպես բժիշկ գիտնական Marta, ինձ համար, ընդամենը բիոլոգիական, մի ֆիզիոլոգիական սարք է, որը աշխատում է էլեկտրական հոսանքով եւ էներգիայով, գլյուկոզայի այրումով։ Իսկ որտեղից է այդ էներգիան։ Այդ էներգիան մենք ընդունում ենք սննդից, օդից, թթվածին, սննդով։ Պարոն Խաչատրյան, ես նայում եմ ձեր աչքերին, ես ստանում եմ ձեզնից էներգիա եւ հասկանում եմ, որ դուք ունեք հոգի։ Ինչպես կարող եմ ես մտածել, որ դուք բիոլոգիական մեքենա եք, Աստծո սիրուն։ Այ Բիոլոգիական մեքենան Ղարաբաղի կռիվներին չէր վիրահատի այդ պայմաններում։ Երևի չէ կարող է վիրահատել։ Երևի ես տեսել եմ 15,000-ից ավել մարդու բաց ուղեղ, աշխատել եմ ուղեղի վրա եւ ոչ մի անգամ այնտեղ հոգի չեմ տեսել։ Ուղեղում չի հոգին։ Եվ չի էլ երևում։ Ինչի՞ պիտի տեսնեիք հոգին։ Իսկ ինչու եք մտածում, որ անպայման պետք է լինի հոգին։ Չէ, մենք իրենք ինչ կա, երբ որ մենք սենց խոսում ենք, մենք մի հատ բարձր ասենք, էլի այդ առումը, որ բազմաթիվ գիտնականներ որոնք եղել են շատ մեծ օրինակի համար, ասենք էլի բոլորիս երևի հայտնի Օմար Խայամը խոշորագույն հանրահաշվի մասնագետ է այդ ժամանակի, ամբողջ ոլորտներ բացել, փակել է ու այնուամենայնիվ Աստծո հետ ունենալով իր խնդիրները վերջին հաշվով փորձել է տալ ինչ բան է Աստված, համարելով որ դրանից չես խոսած, որտեղ մարդը բաղկացած է մասամբ երկնքից, մասամբ հողից։ Այո, ձեր ասած բիորոբոտը որպես այդպեսին կա, Բայց ինչն է նրան մղում 1001 բաների, որոնք բիոլոգիական է ձեր ասած հոսանքների մեջ գոյություն չունեն։ Դուք համարում եք, որ սոսկ բիորոբոտա մարդը, այդ դեպքում բերեք հոսանք նրանից, որ մենք էլ բիոսերմացու ենք, ինչը բերես սերմել են այդ բիորոբոտների բազմությունը գնալ ու ընդհանրապես ամեն ինչ կկորցնի իր իմաստը։ Մարդը բաղկացած է հոգուց, մարդը բաղկացած է մարմնից, մեկը հողեղեն Մեկը աստծո մաքուր շունչ է, պետք չի այդ ամեն ինչը դնել։ Դուք շատ լավ ասեցիք, երբ որ իջեցիք Օմար Խայամին, Օմար Խայամը սենց մի հատ կներեք ռուսերենով եմ ասում, իր ոտնավորներից մեկը սենց բան ունի, չէ՞, լուչի նիչիվո նիեց, չեմ շտո պապալը, սենց մի հատ ոտնավորից կողետ։ Հիմա ես գիտեք ուզում եմ այդ կոլկոտեքստը։ Ներեցեք էլի պարոն Թումանյան, ես էլ հիշեցի Օմար Խայամի թող վարդը իր թփին, եթե քաղես այն կթոշնի։ Բայց բերեք այդ ամենից հետո մի հատ ալեգորիկ իմաստով սա հենց ինչ է ասում Օմար Խայամը, հա, ասում է էլի ռուսերեն ստիփաց եմ ասել, ներող կլինի մեր շարժը, ասում է Бог в жилах дня. Вся жизнь его игра. Из ртути он, живого серебра. Блеснет луной, засеребрится рыбкой, он гибкий весь, и смерть его игра. Մենք խոսում ենք հոգու մասին եւ գուցե առաջին պարոն Խաչատրյան ասեք։ Այո, դրանք այդ ինչ որ կա բոլորը փոխաբերական այդ մեծ մտածողներ Աստծու հոգու եւ այլի մասին ես էլ եմ օգտագործում այդ բառերը միայն փոխաբերական իմաստով։ Ուրեմն մի ամբողջ կրոն փոխաբերական է։ Պարոն Խաչատրյան, դա ես ապրում եմ շրջապատում։ Օմար Խայամի տեղը որոշում եք, Բլես Պասկալի տեղը որոշում եք, Ալբերտ Էյնշտեյնի տեղը դուք եք որոշում։ Նյուտոնի տեղը չեք դուք որոշում։ Ես եմ բանանում որպես փոխաբերական։ Ասեք այդ դեպքում իմ կարծիքով։ Իմ կարծիքով ասել եմ գիտեք ինչու ամբողջ պրոբլեման վաղ թե ուշ տեսեք Գալիլեին բանին հետ բանը հրաժարվել տվեցին նորմատիվ ինչ է Գալիլեին հրաժարվել տալու օրինակ անձնական թշնամանքա Հռոմի Պապի հետ անձնական Գալիլեը գրելա գործ որի մեջ ներկայացրելա Հռոմի Պապին կեղծ անվան որով կարելի էր բայց ճանաչել որ ինքն է տախմարի դերում Դրա համար մինչև վերջ գնաց սեղմեց ինչքան հնարավոր։ Ես դա չեմ ուզում ասել, ես չեմ գնում Լեո տաքսին մյուսը հանգիստ թողնենք։ Ես գիտության մասին եմ ուզում խոսել։ Այսօր ինչն է պատճառը, որ մեր գիտությունը այսքան թույլ է, հետամնաց եւ պարարտ հող է տալիս խոսքի կրոնի համատարած տարածման մասին։ Այն 10%-ին կրոնը պետք է հանգիստ թողնի, որպեսզի մարդկություն առաջ տանի։ Իմ ասեմ ինչու՞ն է սխալը։ Որքան որ կիրթ ու զարգացած մարդիկ կան, նրանք հոգևոր առաջնորդներ են։ Ես գոնե այդպես եմ դիտարկել։ Չէ, խոսքի գիտնականների մասին։ Դա շատ սուբյեկտիվ կարծիքն է։ Տեր ասողիկ։ Խոսում ենք շատ հանգիստ, խոսում ենք որ հոգի չկա կամ ոնց իմանան կա թե չկա։ Լավ, ուրեմն մենք իսկապես միթե բիոլոգիական մեքենան ենք մենք։ Բայց ինչ ոնց ենք ծնվում։ Որովհետև Աստված մեզ ստեղծել է իբրև մարմին եւ ստեղծել է իբրև հոգի։ Եթե սիրելի պարոն Խաչատրյանը բժիշկ է մարդու մարմնին կենթանություն է պարգևում, ես էլ հոգու բժիշկ եմ։ Եթե դուք բաց ուղեղներով մարդկանց եք վիրահատում եւ կյանք պարգևում, ես էլ մահվան մահճում հոգեվարքի մեջ մարդուն էի հավիտենական կյանքի խոսքը հնչեցնում։ Եվ այն ինչ որ ես լսել եմ բազում անգամներ հոգեվարքի ժամանակ, տեսեք ես երիտասարդ քահանա եմ։ Բայց դեպքեր են եղել, որ ես հոգեվարքի ժամանակ մարդու վերջին շնչի պահին աղոթք եմ հնչեցրել, ես այդ փորձառությունը չէի ունեցել, բայց դեպքեր են եղել։ Եվ այնպիսի խոսքեր եմ լսել, այնպիսի վկայություններ եմ լսել, որ հիմա ամենայն անկեղծությամբ եմ ասում, ամբողջ մարմինս սարսռում է։ Եվ ես ինչպես կարող եմ չհավատալ Աստծո գոյությանը եւ հոգու անմահությանը։ Երբ որ մարդը բացահայտ կերպով պատերազմում էր եւ ասում էր ուր է ձեր ցույց տված դրախտը։ Ուր է Աստծո ներկայությունը։ Եվ ես այդ պահին այնտեղ ներկայ էի լսում եմ, ես սարսռած էի։ Ես աղոթքս կարդում էի, բայց ականջս չէր դադարում այդ մարդու խոսքերը լսելուց։ Եվ այն համոզմունքը, որ ես տեսականորեն ունեի իբրև ճեմարանավարտ անձնավորություն, այդ փորձառությամբ ել ավելի հաստատվեց։ Եվ ես այդ փորձառությամբ դեմ հանդիման կանգնեցի հավիտենականին։ Եվ հիմա, եթե մեկը դանակը դնի իմ կոկորդին եւ ասի պիտի ուրանաս քո քրիստոնեական հավատքի իբրև ճշմարտություն, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, չեմ ասում իբրև այսպես հրապարակախոսություն։ Ես երբեք չեմ ուրանա իմ հավատ։ Կանշուշտ մարդկային տկարություն կունենամ այդ պահին մահվան դեմ հանդիման կանգնելու, բայց վստահ աչքերս կփակեմ, որ դրանից հետո կա հավիտենական կյանքը։ Եվ այդ հավիտենական կյանքի հավատքով է, որ մեր սիրեցյալ ժողովուրդը 301 թվականին իր թագավորով նետվեց քրիստոնեության գիրկը եւ այս պահին պիտի վկայակոչեմ մեր փայլուն զորավարներից մեկի Գարեգին Նշտի այն խոսքը, որ ասում է ոգու ժողովուրդ ենք եւ այդ ոգին մեզ տարավ առաջինը քրիստոնեության գիրկը նետեց։ Երբեմն մեզ մեղադրում են, ասում են քրիստոնեությունը պատճառ դարձավ, որ մենք հողեր կորցնենք, որ մենք թվականակ կորցնենք։ Անմտություն է։ Հողեր կորցրեցինք մեր ազգային ազգային ինքնության մեջ այդ չար հատկանիշի պատճառով, երբ որ նախանձը կար, երբ որ նախարարները իրար ուտում էին, երբ որ փոքրիկ թագավորություններ էր ձևավորվում եւ մեկը մեկին չէր սատարում։ Այս է մեր ամեն ինչի կորուստյան պատճառը, բայց այն ոգին, ավարայրի ոգին այդ ամենին այսպես սրով կոտորողներ եղել։ Եվ ես չեմ ուզում հեռու գնալ եւ չեմ ուզում խոսքս երկարել, բայց մի վկայություն էլ պիտի տամ, որ սիրտս հանգիստ լինի, դա Սարդարաբատի վկայությունն էր։ Ցեղասպանությունից հետո առնակամ եղած ժողովուրդը կանգնում է Սարդարաբադում եւ թուրքական կազմավորված բանակին ջախջախում է։ Ինչպես սա եղավ։ Այդ ժամանակ դեռևս առաջին հանրապետությունը չկար, պետական կառավարումը չկար։ Կար բանակը, կար զորահրամանատարությունը, բայց այդ ամենին ոգեշնչողը եղավ երջանկայշատակ Գևորգ 5-րդ կաթողիկոսը, երբ որ Արամ Մանուկյանը պատգամավոր ուղարկեց Վեապար հայրապետին ասելով, որ պիտի թողնես Էջմիածինը եւ Սևան անցնես, որովհետեւ վտանգը շատ մեծ է, Վեապարն ինչ ասաց, ասաց ես կընկնեմ իջման սեղանի առաջ, բայց Էջմիածնից չեմ հեռանա։ Եթե ես Էջմիածնից հեռանամ, ուրեմն ժողովուրդը պիտի բարոյալքվի։ Եվ ինչ արեց, հրաման տվեց, որ զոր ու գիշեր ամբողջ Արարատյան դաշտի զանգերը հնչեն։ Եվ հոգևորականներին գունդ առ գունդ ուղարկեց Սարդարապատի ճակատամարտը։ Հիմա ով է հայը։ Ով է հայ ինքնության պահպանողը։ Ցավով պետք է ասեմ, իսկապես մեր ժամանակը բավականին երկար ժամանակը մի շնչով անցավ, ես համարձակություն չունեմ այսպիսի հրաշալի հյուրերի ներկայությամբ որևէ բան հավելելու, կասեմ միայն մի բան, երբ բժիշկը նշում է հիվանդի հիվանդությունը, նրա նկատմամբ չեն չարանում, այլ փորձում են գտնել ելքեր նրան բուժելու։ Գուցե պետք էր Տեր-Ասողիկի խոսքը ընկալել մի քիչ այլ կերպ եւ չվերցնել հենց այդպես բառացի ու չարանալ ու փորձել քննադատել։ Եվ որքանով է պաշտպանված մեր հոգեվորականը եւ որքանով ենք մենք հոգեվոր կարողանալով պաշտպանել։ Սիրեցեք միմյանս, սա դասական արտահայտություն է, որով կարելի ավարտել այսօրվա եթերը։ Մարդկային գործոններ եթերում անչափ շնորհակալ եմ Տեր-Ասողին։ Կհանդիպենք։